մենք ըստ էության ունենք մեր ժամանակ շանս ենք ստանում, ժամանակ շարք եւ որպես պետություն հզորանալ այնքան, որ մենք կարողանանք բարձրը փոխենք Ադրբեջանի հետ։ Ես ասեմ, որ նույն միջատը կար Իսրայելի եւ արաբական երկրների միջեւ։ Սկզբնական ու արաբական երկրները շատ ավելի ուժեղ էին, որտեղ ունեին նավթ, նավթային գործոն, մարդկային ռեսուրս, Իսրայելը թույլ էր, որտեղ այդ գործոնները չուներ։ Բայց Իսրայելը կապացավ 25 տարվա ընթացքում, 1948 թվականից մինչև 1993 թվականը, 4 պատերազմ տարավ, 4 պատերազմ, մեր 4 պատերազմներ հաղթանակ տարավ։ Բայց նույնիսկ այդ պարագայում ինքը դիվանագիտական ճակատում հաղթանակը չկարացավ կապիտալիզացնել։ Իրեն պետք էր այլ մակարդակի պետություն դառնալ եւ դառնալ միջուկային երկրություն, պայմանական ու ռեգուլյար երկրություն, հա, որից հետո միայն 1981 թվականին, այսինքն 1993 թվականի պատերազմից 8 տարի անց Ֆեսա քաղաքում արաբական աշխարհը ֆորմալ իմաստով ճանաչեց Իսրայելի գործունեությունը։ Այսինքն սա, ես ուզում եմ, որ մեր հասարակությունը սա շատ լավ պատկերացնի։ Այսինքն, որպեսզի մենք կարողանանք արաբալի հարցում հաջողության հասնել, մենք պետք է դառնանք ուժեղ հզոր երկիր։ Մենք պետք է ժամանակ 20-30 տարի պետք է սառեցվի այս խնդիրը։ 20-30 տարի մեջ մենք պետք է դառնանք հզոր երկիր, այնքան հզոր, որ բոլորը հասկանան, որ Հայաստանի եւ Ադրբեջանի մեջ կա դիսպրոպորցիա, ինչպես ասենք, օրինակ Պաղեստինի կամ Իսրայելի մեջ, դեմ Սիրիայի եւ Իսրայելի մեջ, հա, նախկին Իրաքի եւ Իսրայելի մեջ։ Ուրիշ տարբերակ չկա։ Ուրիշ տարբերակը ինքնախապիություն է, որովհետեւ թղթե շերեփներով ոչ մի դիվանագիտական հարթակում մենք հաջողության չենք ունեցել, սա խապկանք է, որովհետեւ մեր պատմության մեջ մենք գոնե մի անգամ պետք է խրիման հայերենի պատմամբ պետք է մենք իմանանք, որ թղթե շերեփներով մենք ոչ մի հաջողության չենք ունեցել, նույնիսկ եթե դիվանագետները դառնան աշխարհի լավագույն դիվանագետները, նույնիսկ եթե իշխանները դառնան ամենախելոք իշխանները, հաջողության գրավականը դա երկաթե շերեփ ունենալն է։ Երկաթե շերեփ ունենալ դա նշանակում է ունենալ ուժեղ հզոր երկիր, դա ունենալ իսկապես բարձր որակի քաղաքական վերնախավ, բարձր որակի տնտեսական համակարգ, բարձր որակի արժե համակարգ, իսկապես ազգային արժեքներով ներծծված ժամանակակից հասարակություն։ Սա է նշանակում եւ դրա կապիտալիզացնել տնտեսական հաջողությունները, քաղաքական հաջողությունները, ինչու՞ չէ նաեւ ռազմական ոլորտում մեծ հաջողություններ ունենալ։ Միայն այն ճանապարհն է, որ մեզ թույլ կտա, որ մենք հասնենք հաջողության։ Մադրիդը, մադրիդյան սկզբունքները թույլ է տալիս մեզ այս ժամանակը շահել եւ այդ ժամանակը մենք հաջողության մասնակ։ Եթե չմնենք Մադրիդը, մենք այդ ժամանակը չենք ունենա։ Որտեղ եթե չմնենք Մադրիդը, ես համաձայնվում եմ Տրիպետրոսյանի հետ, որ ինքը ասում է, որ եթե մենք փորձենք հաջողել, ապա Ադրբեջանը կունենա մի լեգիտիմ հնարավորություն պատերազմ սկսելու եւ ըստ էության հաստատել իր նպատակին։ Բայց Մադրիդը դուրս չի գալիս դա եւ ըստ էության դրա պատճառով է, որ Ադրբեջանը հյարտայնացած է, դրա պատճառով է, որ Ադրբեջանը փորձում է դիվանագիտական հարտակներ փոխել, դրա պատճառով է, որ Ադրբեջանը մի պահ հայտնվեց այսպես կոչված ֆուկի հիդի հակարդում եւ ըստ էության ապրիլյան պատերազմի փորձ սկսեց, որպեսզի կարողանա փոխել քաղաքականը եւ ուզենա կարողանալ ռիսկի գործել այդ խնդիրը։ Ըստ էության մենք այդ շանսը ունենք, այդ շանսը մենք պետք է գնահատենք, հարգենք այն մարդկանց, ովքեր որ այդ շանսը մեզ տվել են, եւ պետք է այդ շանսի վրա իսկապես կառուցենք նոր ռազմավարություն։ Ինչ վիճակի այսօր մեր այսօր մասը ասած նոր Հայաստանի շանսների դեպքում, կարծիքով այս մարդիկ ընդհանրապես ոչ մի պատկերացում չունեն, հարցը ես քննի ինչպես պետք է լուծել։ Լուծել թե չլուծել, եթե ինչ ստրատեգիա որտեգրել բանակային process-ի մեջ։ Ցավոք սրտի ողբերգություն է սա, ինչպես ասաց Թևանյան Անդրանիկը, այս պատիկ պատահական մարդիկ են, այս պրոբլեմատիկան իրաց պրակտիկային ոչ մի անգամ չի հետաքրքրել, զբաղվել են միայն մարդու իրավունքների սոցիալական խնդիրներով բաներով եւ մտքերով անգամ չի անցել, որ մի պատ կարող են լինել իշխանության մեջ եւ այդ պատասխանատվությունը իրենց վերաբերել։ Դրա համար իրենց թիպ է խնդիրը դարձել է Ղարաբաղին դարձնել բանակցային առարկան հիմնական, այսպես ասած, կողմ, որպեսի պատասխանություն դեմ իրենց վրա, որպեսի իրենք այդ պատասխանատվությունը սա է։